Գյուղատնտեսական կոոպերատիվների կայացումը որպես գյուղատնտեսության ոլորտի զարգացման գրավական։ Հեռավոր գոմքի ուսուցչուհի Նունե Ավաքյանը գյուղատնտեսությամբ զբաղված էր այնքանով, որ ուներ տնամերձ այգի։ Նունեն տարիներ շարունակ բախվել է բազմաթիվ խնդիրների. գյուղմթերքի իրացման դժվարություններ, գյուղտեխնիկայի բացակայություն, ոչ մատչելի վառելյանյութ, սերմեր, պարարտանյութեր, ֆինանսական ռեսուրսներ։ Օքսֆամի աջակցությամբ 2012 թվականին Գոմքում հիմնադրվեց կոոպերատիվ։ Կոոպերատիվը մարդկանց միավորում է, որտեղ գյուղատնտեսությամբ զբաղվողները համատեղում են իրենց ռեսուրսները, որպեսզի ցածր ինքնարժեքով բարձր որակի եկամտաբեր գյուղմթերք ստանան։ Նունեն դարձավ այս կոոպերատիվի նախագահ, և այժմ ինքը և մյուս անդամները իրենց համագործակցությամբ հասել են զգալի հաջողությունների, մասնավորապես շահագործում են ջերմոց սառնարանային տնտեսություն։ Արդյունքում կոոպերատիվի բոլոր անդամներն ունեն եկամտի աճ, շուկայահանման հասանելիություն, համայնքում ստեղծվել են աշխատատեղեր։ Կոոպերատիվը համայնքի համար իրականացնում է սոցիալական ծրագրեր։ Դպրոցին տրամադրվել է սնունդ, համակարգիչ, համայնքում վերանորոգման աշխատանքներ են իրականացվել։ Շուտով համայնքում կկառուցվի նաև մրգի և հատապտուղների համար չորանոց։ Ներկայումս հանրապետությունում գործում են գյուղատնտեսական շուրջ 380 կոոպերատիվներ, որոնք ներգրաված են կաթի մթերման ու հավաքագրման, պտղաբուծության, բանջարաբուծության, հացահատիկային մշակաբույսերի աճեցման, մեղվաբուծության, գյուղատնտեսական տեխնիկայի միջոցով ծառայությունների մատուցման, արոտավայրերի կառավարման մեջ։ Ստեղծենք բարենպաստ պայմաններ գյուղատնտեսական կոոպերատիվների ձևավորման և խթանման համար, որի արդյունքում կբարձրանա մեր երկրում գյուղատնտեսության արդյունավետությունը, կավելանա ֆերմերների եկամուտը, կբարձրանա երկրի պարենային անվտանգության մակարդակը։